Hello and welcome to the Armenian News Network Grung. I'm Aspram Bedrosian. In this Conversations on Grung episode, Robert Kocharyan and I will be talking about the Armenian parliamentary elections coming up on June 20th. This episode was recorded on Saturday, June 7th, 2021. Different political forces have coalesced and are geared up to participate in what could be the most competitive elections in Armenia's recent 25-year history. We're interviewing representatives of the various contending parties in the elections to discuss and understand not only their strategy in the elections, but also their plan to meet the immediate challenges facing Armenia in the post-war period. The original version of this podcast was recorded in Armenian. Here we present our questions in English and our guests' answers are in Armenian. Stay tuned for the full English translation of this podcast in the near future. And today we're talking with the Hayastan Dashinq, specifically Aspram Krpeyan, who is a member of the Dashinq and on the list of parliamentary party representatives. The Dashinq itself is led by former President Robert Kocharyan. Aspram holds a master's degree in diplomatic studies from University of Oxford and an LLM from Geneva Academy of the International Humanitarian Law and Human Rights. Her research interests lie in international law with a focus on the interplay between international humanitarian law and human rights, use of force, including the conduct of hostilities, the right for self-determination, secession, and territorial integrity. She also has interests in contemporary Armenian foreign policy and international relations. Ms. Krpeyan has worked at the Ministry of Defense as well as the Office of the President of Armenia. She's a co-founding director of the Tatul Krpeyan Peace Foundation. Hello and welcome, Aspram. Hello, Aspram. Hi. Thank you for having me. To start us off, can you tell us what made you decide to enter politics? Let's say a year ago, would you have considered entering politics? And how did you get involved with the Hayastan Dashinq specifically? Նորից ողջույն, շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Մեկ տարի առաջ կամ մեկ ամիս առաջ, եթե հարցնեիք, պատասխանը կլիներ նույնը, ոչ հետաքրքրված չեմ քաղաքականությամբ, բայց շատ բան փոխվեց եւ իրավիճակը ստիպեց, որպեսզի ընտրենք քաղաքականությամբ զբաղվելը եւ ես ընտրեմ քաղաքականությամբ զբաղվելը։ Ինչու Հայաստան Դաշինքի հետ առաջարկը ստացա դաշնակցությունից ընդգրկվելու ցուցակում, որևէ մեկի համար գաղտնիք չէ, որ հայրս նվիրյալ դաշնակցական է եղել եւ բնականաբար հաշվի առնելով ֆորս մաժորային իրավիճակը, որ ունենք մեր երկրում հիմա եւ յուրաքանչյուրիս աշխատանքի կարեւորությունը, բնականաբար պատասխանը դրական էր։ Շատ դժվար որոշում էր, շատ դժվար եւ շատ պատասխանատու, ամենայն պատասխանատվությամբ եմ մոտեցել որոշմանը եւ գիտեմ, որ շատ դժվար է լինելու այն ճանապարհը, որը ընտրել եմ, բայց հավատում եմ, որ համառ աշխատանքի եւ սկզբունքային մոտեցումների շնորհիվ պիտի հաջողենք։ Do you see yourself as a parliamentarian in the long term, as a career option? Չեմ կարծում, որ այն խնդիրները, որոնց առջև կանգնած է հիմա հայկական պետականությունը, դրանք ժամանակավոր խնդիրներ են, դրանք շատ լուրջ խնդիրներ են, այսինքն ժամանակավոր լուծումներ պահանջող խնդիրներ չեն եւ դրանց լուծմանը լծվելու համար յուրաքանչյուրը, ոչ միայն ես, յուրաքանչյուրով այդ համարձակությունն է ունեցել այս պահին միանալու եւ այս պահին սկսելու քաղաքական գործունեությունը պիտի հստակ գիտակցեն եւ ինչպես արդեն ասացի, այդ պատասխանատվությունը ունենան ստանձնելու այդ բեռը շատ ծանր է, բայց կարող եմ վստահեցնել, որ կես ճամփից ետ չեմ կանգնելու, այսքանը միայն կարող եմ ասել, թե ժամանակը ինչ անակնկալներ կմատուցի, թե ինչպիսի իրավիճակներ կստեղծվեն, դրանք չեմ կարող կանխատեսել, բայց մի բան հստակ է, անպայման պայքարը մինչև վերջ տանելու եմ։ Right, thanks. Recently, Hayastan Dashinq released its platform, and I wanted to ask you to briefly discuss the top priorities of the platform, your plan to put Armenia back on its feet. And you may have your own specializations that you care about, but maybe we can talk about it in general first. Ծրագիրը կոչվում է 365 օր, ապագան սկսվում է հիմա։ Ծրագրում հասցեական ծրագրային լուծումներ են
առաջադրված այն բոլոր մարտահրավերներին, որոնք հիմա կան Հայաստանում եւ հայկական պետականությունը պետք է այդ մարտահրավերներին դիմակայի։ Շատ կարեւորում եմ ծրագրում արժանապատիվ խաղաղության, հետպատերազմյան հետևանքների հաղթահարման, տարածաշրջանային համագործակցության նոր օրակարգի, անվտանգ եւ կայուն պետության ստեղծման գաղափարները։ Դրանք չափազանց կարեւոր են։ Ես կարծում եմ, որ առանց դրանց մենք ուժեղ պետականություն չենք կարող ունենալ։ Անվտանգային հարցերը բնականաբար այս ծրագրում առաջնային եւ շատ կարեւոր տեղ են զբաղեցնում։ Մենք չենք կարող պետականություն ունենալ առանց անվտանգային խնդիրներին լուծումներ տալու, եւ այդ լուծումները չպիտի լինեն ժամանակավոր, այդ լուծումները պիտի լինեն արմատական եւ դրանք պիտի ստեղծեն կայուն հիմք հայկական հզոր պետականության համար։ Երբ խոսում ենք, շատ հետաքրքիր է հզոր պետականություն եւ անվտանգային համակարգեր դիսկուրսում, փորձում են միշտ այդ դիսկուրսը փորձում են միշտ հակադրել դեմոկրատական արժեքներին, մարդու իրավունքների եւ այլ ընկալում, այսինքն մարդու իրավունքների խնդիրներին եւ այլն, ինձ համար դրանք այդ հակասությունները արհեստածին են եւ առհասարակ կարծում եմ, որ կայուն ժողովրդավարություն, կայուն ժողովրդավարական հասարակարգ ստեղծելու համար անպայման պետք է լինեն կայուն եւ արմատական անվտանգային համակարգեր։ Առանց անվտանգային կայուն համակարգերի դու չես կարող ունենալ կայուն ժողովրդավարություն եւ չես կարող ստեղծել այդ խաղաղ միջավայրը, որտեղ մարդկային կյանքը որպես արժեք, մարդու իրավունքները որպես արժեք կլինեն գերակա։ Thanks, Aspram. There is a famous, or some would say infamous, saying that war begins when diplomacy ends. Do you believe that it is applicable to our situation over the last 3 years? And how would you assess the work of our foreign ministry, both in the past, during the war, after, and what is your vision going forward? Համաձայն եմ խոսույթի հետ, այո, հենց այդպես է պատերազմը սկսվում է, այն ժամանակ, երբ դիվանագիտությունն ավարտվում է։ Մենք դրա ականատեսը եղանք, երբ իշխանափոխությունից հետո իշխանության գլուխ եկածները որոշեցին, որ պետք է սկսեն նոր կետից, անհասկանալի կետից, որոշեցին, որ պետք է պարզապես աղբամանը նետեն 30 տարիների ընթացքում կատարված աշխատանքը, եւ մենք հիմա չենք քննարկում լավ, վատ, հաջող, անհաջող, պարզապես դիվանագիտությունը շարունակականություն է սիրում։ Դու չես կարող այսպես անտրամաբանված, անկանխատեսելի եւ կանխատեսելիությունն է նաեւ կարեւոր, անկանխատեսելի շրջադարձներ անես քո միջազգային արտաքին քաղաքականության ոլորտում եւ դրանի պատասխան չստանաս արձագանք համապատասխան։ Ու մենք հենց դա էլ տեսանք, այսինքն բոլոր հայտարարությունները 2018-ից սկսած միտված էին հենց այդ արտաքին քաղաքականության օրակարգը փոխելուն։ Թե ինչու էր դա արվում, մենք հիմա հասկացանք, բայց այն ժամանակ էլ մարդիկ, ովքեր քիչ թե շատ պատկերացնում էին Հայաստանի առջև ծառացած մարտահրավերները, մենք բոլորս հասկանում էինք, որ այդ բոլոր այսինքն այդ բոլոր փոփոխությունները արտաքին քաղաքականության ոլորտում հղի են մեծ վտանգներով։ Եթե Բաղդադենք 2016-ի քարորիա պատերազմից հետո ստեղծված դիվանագիտական հնարավորությունների եւ առավելությունների հետ, եւ ես նորապես խոսում եմ Սանկտ Պետերբուրգի եւ Վիեննայի համաձայնությունների մասին, դրանք նույնպես մսխվեցին։ Շատ հետաքրքիր էր, որ անգամ տեղեկատվական պայքարում եւ նաեւ պատերազմում, քարորիա պատերազմում հաղթանակից հետո ստեղծված դիվանագիտական հնարավորությունները չօգտագործվեցին նոր կառավարության կողմից, ընդհակառակը անտեսվեցին եւ մի տարբեր օրակարգ, որի մասին այդ ժամանակ մենք տեղեկություն չունեինք, այդ օրակարգը առաջ մղվեց։ Եվ այդ օրակարգն էր ծառայել թուրք-ադրբեջանական ուժերին եւ
այդ շահերը վերադասել հայկական ազգային շահին։ Ինչ վերաբերում է արտաքին գործերի նախարարությանը, որովհետև հարցում կար նաև հատված արտգործնախարարության ուղված, պիտի նշեմ, որ մենք այս պահին արտաքին գործերի նախարարություն չունենք, մենք չունենք նախարար, փոխնախարարները ըստ տեղեկությունների հրաժարականի դիմումներ են ներկայացրել եւ փաստացի ունենք իրավիճակ, որ մեր արտաքին գործոց նախարարությունը անկարող է եւ չի կարող իր գործառույթները իրականացնել, ինչպես բանակը պատերազմից հետո, որովհետեւ բանակի արժեվ էլ ծառայած խնդիրները անվտանգային եւ այդ խնդիրներին լուծումներ տալու անկարողությունը հենց դրա վկայությունն են։ Aspram, what would you have done differently, or what was possible to do in order to avoid the disastrous outcome that we experienced? Շատ կարևոր էր գործընկերների հետ գործընկերային հարաբերությունների պահպանումը եւ այն կապիտալի պահպանումը, որը ստեղծվել էր տարիների ընթացքում։ Գիտեք, դուք կարող եք համաձայն չլինել ձեզնից առաջ եղած ղեկավարների, ձեզնից առաջ եղած կառավարությունների վարած քաղաքականության հետ այլ մոտեցումներ ունենալ, բայց երբևէ պետականությունը այսինքն հենց դրա մասին է, երբևէ չպիտի վատնել են բարիքը եւ այն կապիտալը, որը ստեղծվել է այդ տարիների ընթացքում, որովհետեւ որքան էլ որ փորձեն նսեմացնել եւ որքան էլ որ փորձեն նվազեցնել ստեղծված բարիքի կշիռը, այդ բարիքը եղել է եւ հատկապես գործընկերային հարաբերությունների ոլորտում, այնպես որ ինձ համար շատ կարևոր էր հենց գործընկերային հարաբերությունների պահպանումը եւ դրանց զարգացումը։ Ես համարում եմ, որ այդ ոլորտում գրեթե ոչինչ չի արվել, ընդհակառակը այն ռեսուրսը, որը ունեցել ենք եւ այն կապիտալը, որը ունեցել ենք այդ ոլորտում, մսխվել է ամբարտավանաբար մսխվել է այդ կարողությունը եւ ընդհակառակը բարեկամները դարձել են թշնամիներ, եթե կարող ենք այդպես որակել, հակառակորդներ ու մտածել, որ կարելի էր ինչ-որ բան փոխադարձ ինչ-որ ակնկալիք ունենալ դաշնակիցներից, որոնց հետ ամեն բան արել ես, որ հարաբերությունները վատ թարանան, դա պարզապես ծիծաղելի է։ Եվ սա վերաբերվում է բոլորին։ Եվ հիմա էլ մենք նույնը տեսնում ենք հետպատերազմյան օրերին, այսինքն իրականում պատերազմը չի ավարտվել, բայց ակտիվ ռազմական գործողությունների ավարտից հետո նույնն ենք տեսնում։ Այն, որ մենք հիմա չունենք գործող արտաքին գործերի նախարարություն, չունենք գլխավոր դիվանագետ, որը պիտի որ հիմա, այսինքն հիմա է ժամանակը, երբ ինքը պիտի լիներ ակտիվ ներգրավված բարեկամների հետ, գործընկերների հետ բանակցություններում, որպեսզի օր առաջ, րոպե առաջ Հայաստանը եւ հայկական պետականությունը դուրս գարես քաոտիկ իրավիճակից եւ այս հետ պատերազմյան ճգնաժամից, բայց արի ու տես, որ մենք չունենք գլխավոր դիվանագետ, չունենք նաեւ այդ դիվանագետին փոխարինողներ, որովհետեւ ինչպես նախարարը արդեն նախկին նախարարը իր հրաժարականի ելույթում հայտնեց, այն գործընթացները, որոնք կատարվում են հիմա ներկայիս կապիտուլյանտ կառավարության կողմից, դրանք չեն բխում հայկական պետական շահից։ Do you believe it was the right thing to do to sort of essentially raise an alarm and warning, but then resign without giving any specifics? Ես կարծում եմ, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի կուզեի ավելի մանրամասն տեղեկություն ունենալ այն գործընթացների մասին, ինչ կատարվում է, առավել եւս երբ անձնով պատասխանատու է արտաքին քաղաքականության համար, հրաժարվում է հղում անելով գործընթացների հայկական շահից չբխելու փաստին, եւ ես կուզեի, որ համարձակություն գտնեին իրենց մեջ բոլոր նրանք, ոչ միայն նախարարը, այլ նաեւ փոխնախարարները, ովքեր հրաժարականի դիմում են ներկայացրել, համարձակություն գտնեին իրենց մեջ, որովհետեւ դա համարում եմ իրենց նաեւ ծառայության մասը, միայն հրաժարական տալով չէ, որ պիտի ծառայություն մատուցեն հայրենիքին,
Նաև այդ քայլը կատարելիս պիտի փորձեն հնարավորություն, այսինքն պիտի ամեն բան անեն, որպեսզի կանխեն հայկական ազգային շահին հակառակ բոլոր գործողությունները։ Ու թերևս ես եւ ինձպես շատերը ակնկալում էինք ավելի հստակ տեղեկատվություն, ավելի հստակ գործողություններ, այլ ոչ միայն հրաժարական, որովհետեւ սա այս պահին դիտվում է որպես, չգիտեմ, կաշին փրկելու քայլ, այսինքն հրաժարական տանք, որ հետո այս գործընթացները մեզ հետ չկապվեն։ Եվ չեմ կարծում, որ Հայաստանն են իրավիճակում է եւ այն մարտահրավերների արժեվ է կանգնած, որ բարձր պաշտոններ զբաղեցնող եւ պատասխանատու որոշում կայացնելու լիազորություն ունեցող անձինք այդպես իրենց պահեն։ Ասպրամ, բոլոր խոսում են հայկական զինված ուժերի բարեփոխելու մասին։ Ինչպես է գնահատում մեր զինված ուժերը։ Նախ ուզում եմ ասել, որ այս պարտությունը հայ զինվորի պարտությունը չէր։ Հայկական բանակի պարտությունը չէր, սա քաղաքական պարտություն էր, որովհետև կար քաղաքական արդեն հիմա վերլուծելով եղածը հստակ է, որ կար քաղաքական որոշում պարտվելու։ Գերագույն գլխավոր կապիտուլյանտը շատ հպարտորեն հայտնում է, որ ինքը հպարտ է պարտությամբ եւ կարծում եմ, որ դրանից էլ ավելի ցցուն ապացույց չի կարող լինել։ Բանակի բարեփոխումները այն հետևողական աշխատանքը, որը տարվեց այս 3 տարիների ընթացքում եւ դրանից առաջ էլ, բայց այս 3 տարիների ընթացքում արդեն ավելի համակարգված եւ ինչպես արդեն ասացի քաղաքական որոշմամբ բանակը հեղինակազրկելու, բանակի կարևորությունը նսեմացնելու, ամեն կերպ կազմաքանդելու այդ գործընթացը շատ ծանր ազդեցություն եւ հետևանքներ է ունեցել բանակի վիճակի եւ բանակի վրա։ Ու թե բարոյահոգեբանական, թե ֆիզիկական բնականաբար։ Մեր կարևոր գերխնդիրն է հիմա բանակի մարտունակության բարձրացումը եւ այդ ներուժի ստեղծումը, այսինքն բանակը պիտի լինի մարտունակ, բանակը պիտի համալրվի, մենք մեծ կորուստներ ենք ունեցել, բանակը պիտի համալրվի, բանակը պիտի լինի մարտունակ, բանակը պիտի զինվի եւ սրանք այն կարևոր առաջնահերթություններն են, որով պետք է զբաղվի իշխանությունը, նոր իշխանությունը, պետք է զբաղվենք մենք, որպեսզի կարողանանք մեր անվտանգային խնդիրները օր առաջ լուծել։ Aspram, let's turn our attention to elections for a bit. 26 political forces have registered for these elections, 22 parties and 4 electoral blocks. And the recent polls indicate that only a few parties or blocks are clearing the threshold. And Hayastan Dashinq has risen strongly to contend for the lead with the civil contract. The trend is on your side, and you're almost neck and neck considering the polls' margin of error. Aspram, have you been on the campaign trail yourself, and what are your impressions on who your supporters are? What regions are you strong in, and where are you weak? Դեռ այսօր պաշտոնական քարոզարշավի մեկնարկներ, որը տրվեց բոլոր ձեր նշած 26 քաղաքական ուժերի կողմից, եւ հիմա այս փուլում անշնորհակալ կլինեն բոլոր կանխատեսումները, բայց ինչպես արդեն գիտեք, բավականին լավ ցուցանիշներ է գրանցում Հայաստան Դաշինքը, ինչի համար շատ ուրախ եմ, որովհետև այս ընտրությունները հերթական ընտրություններ չեն, այս ընտրությունները բացառիկ են, այս ընտրությունները մեր պետականության նորագույն պետականության թերևս ամենակարևոր ընտրություններն են։ Մենք իրականում քիչ առաջ քննարկեցինք ծրագիրը մի փոքր Հայաստան Դաշինքի, բայց սա նաև ծրագրային, այսպես ծրագրից էլ ավելի վեր, ծրագրային ընտրություն չէ։ Մենք հիմա ընտրելու ենք Հայաստանի պետականության լինելու եւ չլինելու միջև։ Մենք ուզում ենք, որ հայկական պետականություն լինի առհասարակ, թե չլինի։ Եվ այն բոլոր մարդիկ, ովքեր հասկանում են այս ընտրության կարևորությունը, բնականաբար իրենց ձայնը տալու են այն կարող ուժին, որը այս պահին միակ հակառակորդն է, միակ իրական հակառակորդն է ներկա իշխանություններին։ Եվ սա է, որ այս փուլում կարող եմ ասել, քարոզարշավը հեշտ չի լինելու, սա նաև շատ կարևոր է նշել, որ հեշտ չէ տեսնել
եւ առերեսվել այն իրականությանը, որ մենք ունենք հիմա Հայաստանում, բայց շատ կարեւոր է, որ մենք կարողանանք բոլորին, մեր բոլոր քաղաքացիներին, ովքեր տևական ժամանակ տեղեկատվական ահաբեկչության զոհ են եղել եւ շարունակում են լինել, բոլորին մարդկանց, ովքեր կողմնորոշված չեն դեռ, մարդկանց, ովքեր այնքան խորը հիասթափություն են ապրել, որ անգամ ցանկություն էլ չունեն ընտրություններին մասնակցելու եւ իրենց հավատն են կորցրել հայկական պետականության նկատմամբ, մենք պիտի բոլորին կարողանանք հասցնել երազանքի հույսը, որը այսպես փայփայում ենք եւ հավատով գալիս ենք, որպեսզի փրկենք այդ հույսը, պետականություն ունենալու հույսը։ Մենք պիտի բոլորին հասցնենք բացատրել, հասցնենք իրազեկել, հասցնենք զինել այն կարևոր տեղեկատվական զենքերով, որով իրենք կկարողանան հակազդել տեղեկատվական ահաբեկչությանը, կկարողանան ճիշտ ընտրություն կատարել, կկարողանան վերստին վերականգնել հավատը հայկական պետականության ապագայի նկատմամբ։ Եվ սա է մեր գերխնդիրը։ Այս քարոզարշավի ընթացքում շատ կարևոր է բոլոր քաղաքացիներին իսկապես դարձնել մասնակիցը հայկական պետականության փրկման աշխատանքներին։ In your previous answer, Aspram, you mentioned the word save. Frankly, for me, that's a little vague term to understand, especially given the number of crises that are at hand right now. Armenia is facing economic, pandemic, and post-war emergencies. And after the catastrophic loss in the war, the opposition was unable to force Prime Minister Pashinyan to resign, but he agreed only to resign based on technical reasons in order to trigger these elections. How well could the Kocharyan government, if elected, address the November 10 announcement? Your critics argue two things. On one hand, they claim that if your alliance is elected, then there will be a new war, because perceivably various members of your alliance have been on the record criticizing the announcement. But on the other hand, the argument is that if you indeed accept the announcement as a fact, then what is the logic in you seeking to be elected in the first place? Շնորհակալ եմ հարցի համար։ Փրկել բառը օգտագործեցի, որովհետև իրապես հավատում եմ, որ հիմա այս ընտրություններով մենք հույսն ենք փրկում, պետականություն ունենալու հույսն ենք փրկում։ Այնինչ, այո, ես որևէ մեկի համար գաղտնիք չէ, որ փաստաթուղթը, հայտարարությունը, որը ստորագրվեց, դավադրաբար ստորագրվեց ամսի 10-ին, ամսի 9-ին, 10-ին, համարում եմ դավաճանագիր եւ համարում եմ կապիտուլյացիոն փաստաթուղթ, բայց իրականում այդ փաստաթղթի դրույթներն էլ անգամ կատարված չեն մեր թշնամական հարևանի, այսինքն թշնամի պետության կողմից, որովհետև Հայաստանը բոլոր կարծես հայկական այսինքն կառավարությունը եւ հայկական կողմը բոլոր դրույթները, որոնք զետեղված են փաստաթղթում, բոլոր դրույթներով ստանձնած պարտավորությունները կատարել է, մինչդեռ ադրբեջանական կողմը մինչ օրս չի վերադարձրել գերիներին, ընդհակառակը շարունակում է իր զորքերը տեղաշարժել, ընդհուպ մինչև հատել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան սահմանները, տեղակայել այնտեղ 1000-ից ավելի զինվորներ, շարունակում է գերեվարել հայ զինվորականների եւ քաղաքացիական անձանց, շարունակում է թաքցնել գերեվարվածների թիվը, հրաժարվում է նրանց վերադարձնել հայկական կողմին եւ դա օգտագործում է որպես խաղաքարտ ել ավելի շատ զիջումների հասնելու, այսինքն հայկական կողմից ել ավելի շատ զիջումների հասնելու։ Եվ այս իրավիճակում, երբ կա, այսինքն ունենք իրականություն, որի հետ պիտի հաշվի նստենք, ունենք փաստաթուղթ, որը ստորագրված է, նախ պիտի պարզել շատ բաներ կան, որոնք այս պահին մեզ հայտնի չեն, շատ նրբություններ, ինչպես է փաստաթուղթը ստորագրվել, արդյոք դա եղել է ուժի սպառնալիքի ներքո, եթե այդպես է, ուրեմն փաստաթուղթը իրավազորություն չունի, եթե չի կնքվել ուժի
սպառնալիքի ներքո, ապա այլ ինչ հանգամանքներ են եղել։ Մի խոսքով, մի շարք բաներ կան, որոնք պիտի անպայման ուսումնասիրվեն եւ առհասարակ 44 օրյա պատերազմի հանգամանքները պիտի շատ մանրամասն եւ շատ թափանցիկ քննության առարկա դառնան։ Բոլոր դերակատարները պիտի եւ մեղավորները եւ պատասխանատուները պիտի արդարացի պատասխանատվություն կրեն եւ սա թերևս ամենակարևոր գործընթացներից մեկն է, որ նոր իշխանությունները պիտի ստանձնեն եւ ամենապատասխանատու։ Ես կուզեմ, որ փաստաթղթի մասին խոսելիս, այս հայտարարության մասին խոսելիս, մենք այս նշածս հանգամանքները անպայման ունենանք մտքում եւ հասկանանք, որ նոր բանակցողի պարագայում շատ բաներ կարող են փոխվել։ Նոր բանակցողի պարագայում եւ նոր, այսինքն նոր ստեղծված իրավիճակում շատ այլ իրադրություն կունենանք եւ սրանք կարեւոր է, որ հիշեն մարդիկ, այսինքն այս ամենը կարեւոր է, որ իմանան մարդիկ եւ երբևէ չմտածեն, որ ամեն բան արդեն որոշված է, արդեն արված է եւ շտկելու կամ առհասարակ պայքարելու էլ ոչինչ չունենք, չի մնացել ոչինչ, որի համար կարելի է պայքարել։ Ոչ, ամեն հայկական շահից բխող ցանկացած երևույթի, ցանկացած իրադրության համար պիտի պայքարենք։ Եվ սա ամենակարևոր ուղերձներից է, որ կուզեմ հղել այս հարթակից։ Մեր արդարացի եւ պատմական, այսինքն առհասարակ պատմական արդարության վերականգնման ճանապարհին ես անձամբ չեմ համարում ոչինչ կորսված եւ ինձ համար անվերադարձ են միայն այն կորուստները, միայն մարդկային կորուստները։ Մնացյալը հետևողական աշխատանքի, համառության, նվիրումի, միասնական երազանքի արկայության պարագայում դրանք բոլորը վերականգնելի են եւ բնավ պարտադիր չէ այդ ամենը պատկերացնել միայն ռազմական ճանապարհով, այսինքն վերականգնելիությունը պատկերացնել միայն ռազմական ճանապարհով, ռազմական, այսինքն եւ նաեւ առհասարակ վերադառնալով նախկին քննարկմանը, հենց դրա համար են կարևոր անվտանգային համակարգերը, որոնք քեզ հնարավորություն են ընձեռում բանակցային սեղանի շուրջ հզոր անվտանգային համակարգեր ունենալով բանակցային սեղանի շուրջ առաջ մղել հայկական շահը այնպես, որ հաջողություն եւ որ հաջողության հասնես։ Let's talk about foreign affairs, Aspram. Are you satisfied with our relations with Russia? And if not, what needs to be done there? Բնականաբար գոհ չեմ, որովհետեւ հիմա մենք ունենք կամ չունենք հարաբերություններ կամ այդ հարաբերությունները եթե բնորոշենք կլինի վասալային հարաբերություններ, այլ ոչ թե դաշնակցային հարաբերություններ եւ դրանում մեղքի բաժինը մերն է մեծապես, որովհետեւ դաշնակցային հարաբերությունները փոխադարձ հարգանքի եւ փոխադարձ հետաքրքրությունների վրա են կառուցվում եւ այն ինչ ունեցել ենք այդ հարաբերություններում, այն ամբողջ պոտենցիալը, որ ունեցել ենք հայ-ռուսական հարաբերություններում, այդ ամբողջը մսխվեց, նորից մսխվեց այս 3 տարիների ընթացքում եւ հետեւողականորեն մսխվեց եւ բնական է, որ իրավիճակը, որը կա հիմա հայ-ռուսական հարաբերությունների, այսպիսին պիտի լիներ, շատ օրինաչափ է դա, ակնկալել այլ վերաբերմունք եւ այլ ընկալումներ ռուսական կողմից ստեղծված իրավիճակում շատ միամիտ կլիներ։ Ինչ կփոխեի, ինձ համար միշտ կարևոր են եղել, որ դաշնակիցների հարաբերությունները լինեն իրապես դաշնակցային։ Նորից եմ կրկնում, փոխադարձ հարգանքի եւ փոխադարձ շահերի հիման վրա հիմնված։ Դաշնակիցները իրականում հավերժ չեն, դաշնակցային հարաբերություններն էլ հենց այդ սկզբունքով պիտի կառուցվեն։ Այո, կարող են լինել պատմական ժամանակաշրջաններ, երբ քո պատմական դաշնակիցների հետ շահերի հակասություններ ունենաս, բայց անգամ այդ պարագայում ամուր դաշնակցային հարաբերություններ ունեցող
երկրները կարողանում են խուսանավել այդ տարբերությունների, այսինքն հմտորեն խուսանավել եւ այդ տարբերությունների դաշտում եւ հնարավորինս քիչ կորուստներով դուրս գալ իրավիճակից, պաշտպանելով յուրաքանչյուրը իր հերթին պաշտպանելով իր ազգային շահը։ Ես այդ տեսակ հարաբերություններ եմ պատկերացնում մեր բոլոր դաշնակիցների հետ, այդ թվում Ռուսաստանի հետ։ Thanks, Aspram. And for our last question, I'd like to repeat the previous one, but with regard to Turkey. What should our foreign policy towards Turkey be? Given their participation in the 44-day war, given their blockade of independent Armenia for almost all of its existence, given our troubled history, and especially 1915, some political forces are talking about friendship. But to quote the same political forces, at least what should be done to prevent Turkey from seeing us as an enemy? Նախ շատ կարևոր է արձանագրել Թուրքիայի մասնակցությունը այս պատերազմին եւ գործուն մասնակցությունը բոլոր առումներով մասնակցությունը այս պատերազմին եւ Ադրբեջանի այսպես ճակերտավոր հաղթանակի գործում մեծ ներդրումը ուստի հետևությունը հստակ պիտի լինի թուրքական օրակարգը իրենց ցեղասպան նախնիների օրակարգը կարծես ворթեգրվել է նաեւ մերօրյա Թուրքիայի կողմից եւ այդ օրակարգը նույնն է դա նույնն էր 15 թվականին նույնն է հիմա եւ սրա հետ պիտի հաշվի նստի հայկական պետականություն այսինքն հայկական պետականության ղեկը իր ձեռքին տանող ուժը քաղաքական ուժը եւ նաեւ հայ ժողովուրդը որ ունենք հարևան որը չի հրաժարվել բացի նրանից որ չի շարունակաբար շղթում է հայոց ցեղասպանությունը այլ նաեւ ցեղասպանական օրակարգի այսպես պատվավոր ղեկի շարունակողն է պատվավոր ուղու շարունակողն է ճակերտավոր եւ սա է կարեւորը որ պիտի հասկանանք ու պիտի հիշենք Թուրքիայի հետ հարաբերություններ կառուցելիս սա բնավ չի նշանակում որ ապագայում կլինի կստեղծվի իրավիճակ երբ իրադրությունը եւ մոտեցումները կփոխվեն ուստի սրան էլ պիտի պատրաստ լինենք եւ վստահ եմ որ համապատասխան իրադրության պարագայում հարաբերությունները Թուրքիայի հետ կկարողանան նորից պիտի կրկնեմ այս բառը արժանապատիվ պայմաններում կառուցվել եւ սա է էլի կրկին կարեւորը մեր հարաբերությունները թե մեր հարևանների հետ թե մեր բարեկամ պետությունների հետ թե մեր գործընկերների հետ պիտի արժանապատիվ հիմքերի վրա կառուցվեն եւ Թուրքիան բացառություն չէ բայց չես կարող մեկի հետ բարեկամություն մուրալ ով միայն քեզ բնաջնջելու ոչնչացնելու օրակարգ ունի Բարձրապես մտածում եմ որ քոյակցել դերևս կարելի է բայց այս պայմաններուն տակ դժվար է բարելավել հարաբերությունները Այո գոյակցել այսպես թե այնպես գոյակցում ենք այսինքն ունենք սահման ունենք Ուզենք չուզենք հարևան ենք ուզենք չուզենք այո հարևան ենք ունենք սահման կիսում ենք սահման չենք կարող մեզ այս տարածաշրջանում չենք կարող առանց գոյակցելու ապրել բայց բարեկամության մասին խոսելը պարզապես անմտություն է այս փուլում հաշվի առնելով վերոնշյալը As we reach the end of our program Aspram could you tell us a little bit about your father Tatul Krpeyan national hero of Armenia and the foundation that you founded in his name Հայրս Հայաստանի ազգային հերոս Tatul Krpeyanն է, ով Գետաշնի ենթաշրջանի ինքնապաշտպանության հրամանատարն է եղել, զոհվել է 91 թվականին օղակգործողության ժամանակ, գործողություն, որը իրականացվեց
սովետական իշխանությունների, Կարմիր բանակի եւ ադրբեջանական օմոնի հատուկ ջոկատայինների կողմից հողագործողությունը նպատակ ուներ հայաթափելու Արցախը եւ ոչ միայն Շահումյանը, այլ սկսվեց Շահումյանով եւ Գետաշենով, բայց նպատակը ամբողջ Արցախի հայաթափումն էր եւ հայրս իր անձնազոհությամբ եւ բացառիկ հերոսությամբ ու իր ընկերները կանխեցին այդ եւ բեկեցին այդ գործողության ընթացքը։ Մենք 2020 թվականին ես եւ մայրիկս հիմնադրեցինք Tatul Krpeyan խաղաղություն հիմնադրամը, որը հայրիկիս ժառանգության պահպանման եւ այդ ժառանգության շարունակականության ապահովմանն է միտված։ Հիմնադրամի գործունեությունը հանրային գործունեության մեկնարկը դեռ չի տրվել, ամենայն հավանականությամբ մոտ օրերս մենք հանրային գործունեության մեկնարկը արդեն կտանք եւ 5 ուղղություններ կան, 5 հիմնասյունային ուղղություններ կան, որոնք կարևորվում են հիմնադրամի կողմից եւ մեր բոլոր ծրագրերը հենց այդ ուղղություններ, այսինքն հենց պետք է ծավալվեն այդ ուղղություններով։ Գիտահետազոտական, մշակութային, նորարարական, հումանիտար, բնապահպանական, սրանք այն ուղղություններն են եւ սրանք այն ոլորտներն են, որոնք հայրս է շատ կարևորել եւ բնական է, որ հիմնադրամն էլ հենց պիտի որդեգրեր այս մոտեցումները ու սրանք դարձներ հիմնադրամի հիմնական ծրագրային ուղղությունները, այսքանը։ And with that, thank you, Aspram. Thank you to our listeners and talk to you next time. Նաեւ շնորհակալ հրավերի։ Այո, ես եմ շնորհակալ հրավերի համար եւ հաճելի զրույցի համար։ That concludes this week's conversation on Groong. We look forward to your feedback, including your suggestions for conversation topics in the future. Contact us on our website at groong.org, that's GROONG, or on our Facebook page, ANN-Groong, or in our Facebook group, Groong-Armenian News Network. Special thanks to Lara Osborne for providing the music for our podcast. I'm Hovik Manucharyan, and on behalf of everyone in this episode, I wish you a good week. Thank you for listening, and talk to you soon.